Մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում Հայաստանը հետընթաց է արձանագրել 5 տեղով, աշխարհի 180 երկրում խոսքի ազատության վիճակն ուսումնասիրել է լրագրողներ առանց սահմանների միջազգային կազմակերպությունը, Հայաստանը 74-րդ հորիզոնականից նահանջել է 79-րդը, իրենից առաջ թողնելով գրեթե բոլոր եվրոպական երկրներին և դառնալով Գվինեա-Բիսաուի, Բենինի, Մոլդովայի և Կոտդիվուարի հարևանը։ Կարծում եմ, որ քիչ է իջել։ Կարծում եմ, որ ավելի խիստ պետք է լիներ արձագանքը այսպիսի կազմակերպության, ինչպիսին լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունն է, միայն հաշվի առնելով Սարի թաղի դեպքերը, թե ինչպես վարվեցին լրագրողների հետ, ակնհայտ դիտավորությամբ լրագրողներին հավաքեցին միտեղ և սկսեցին ռմբահարել, ռումբեր նետել, չբավարարվելով այդ նետած ռումբերով, նաև գետնին տապալել և մահակներով ծեցի ենթարկել։ Ոստիկանությունը շարունակում է բռնություն գործադրել լրագրողների նկատմամբ և մնալ անպատիժ, արձանագրում է միջազգային հեղինակավոր կազմակերպությունը, միաժամանակ հիշեցնում, 2016 թվականի հուլիսին ուժի կիրառման արդյունքում 10 լրագրողներ էին վիրավորվել։ Անմոռանալի է Սերժ Սարգսյանի հայտարարությունը, մոռացեք, որ կոչ էր անում, հորդորում էր լրագրողներին մոռանալ և որևէ բառ չէր ասում հանցագործության բացահայտման մասին, և հանցագործությունը այդպիսով չբացահայտվեց։ Լրագրողներ առանց սահմանների կազմակերպությունը նշում է, տպագիր ԶԼՄ-ները Հայաստանում բազմազան են և բևեռացված, հետաքննող լրագրությունը համացանցում ապրում է, սակայն հեռարձակվող մեդիայում պակասում է բազմակարծությունը։ Հայաստանում խոսքի ազատության սպառնացող գործոն է համարվում ազատ խոսքի բացակայությունը հեռուստաեթերում։ Հեռուստատեսությունը շատ մեծ ազդեցություն ունի լսարանի վրա և հասանելի է գյուղերում և գյուղաբնակ վայրերում հեռավոր Հայաստանի նույնիսկ և իշխանությունը չի կարող թույլ տա, ասենք իր կողմից կեղծված ընտրությունների մասին հասանելի լինի։ Փորձառու լրագրող և իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանի կարծիքով Հայաստանի իշխանությունը խոսքի ազատության ցուցիչով համեմատվում է Ադրբեջանի և Թուրքիայի հետ և չկա խնդիր մրցակցել եվրոպական երկրների հետ։ Այս իրավիճակում լրագրողները գտնվում են իշխանության թիրախում, բռնարարներն էլ շարունակում են անպատիժ մնալ։ Սարի թաղից հետո շարունակում են նորից բռնություններ գործադրել լրագրողների նկամ, իհարկե ոչ այդպես զանգվածային, բայց մենք պարբերաբար էլի լսում ենք այդ բռնի գործողությունների մասին և իշխանությանը դա չի մտահոգում, եթե մտահոգեր, գոնե մեկ դեպքով մեկ անգամ բացահայտում արված կլիներ։ Այստեղ բառեր չունեմ ասելու, որ ինչպես կարելի էր այդ վնասվածքները, այդ ծանր տառապանքները, որ կրել էին լրագրողները իրենց մասնագիտական պարտքը կատարելիս, այդպիսի անուշադրության և այդպիսի ցինիզմով հայտարարել, որ մոռացեք այդ մասին։ Խոսքի ազատության համաշխարհային ինդեքսը գլխավորում են Նորվեգիան, Շվեդիան և Ֆինլանդիան, Վրաստանը 64-րդ տեղում է, Թուրքիան 155-րդն է, Ադրբեջանը 162-րդը, Իրանն էլ հանգրվանել է 165-րդ հորիզոնականում։